առաջ հարգելի բարեկամներ Իրանի բարձր պաշտոն զբաղեցնող անձանցից մեկը Ալի Ակբար Վելայեթին հայտարարեց, որ Իրանը հզոր է ինչպես երբեք եւ նաեւ իրենք են խանգարել Զանգեզուրի միջանցքի գործարկումը, որովհետեւ դա եղել է նաեւ Իրանի դեմ, որովհետեւ կարող էր խանգարել Իրանի տրանսպորտային ուղիներին դեպի Եվրոպա։ Իրանը հզոր է ինչպես երբեք, ասում է Ալի Ակբար Վելայեթին, բայց այդ հայտարարությունից մի քանի ամիս առաջ Իսրայելը Իրանի նկատմամբ ինչ ուզեց արեց։ Բազմաթիվ օրինակներ կան, ընդամենը բերեմ մեկը, երբ մահացան Իրանի պրեզիդենտը, արտաքին գործոս նախարարը, շատ զարմանալի, ճիշտ ասած, այսպես ասած, զագադիչնի հանգամանքներում, կասկածելի հանգամանքներում, մի խոսքով ինագուրացիայի ժամանակ նոր պրեզիդենտի Իսրայելի հատուկ ծառայությունները վերացրեցին Իրան ժամանած Իրանի հատուկ հյուրերից մեկում Թեհրանի հյուրանոցներից մեկի համարում։ Եվ այսպիսի դեպքերը բազմաթիվ են եղել վերջին ժամանակահատվածում, բայց դրան ֆոնին Իրանի այս ներկայացուցիչը հայտարարում է, որ Իրանը հզոր է ինչպես երբեք եւ նաեւ հիմա տեղի է ունենում հերթական օպերացիան Իրանի նկատմամբ Իսրայելի կողմից։ Նաեւ ես այս համատեքստում ուզում եմ հիշեցնել Հայաստանի Հանրապետությունում իրանասիրությամբ զբաղվողներին, իմիջիայլոց զբաղվող բարի բուն իմաստով զբաղվողներին, որովհետեւ ես ինչքան հասկանում եմ, այստեղ կա մեծ աշխատանք կատարված։ Ես ուղղակի նրանց ուզում եմ հիշեցնել, որ 44 օրյա ռազմական գործողությունների ժամանակ Իրանն էր, որ երկու անգամ կոչ արեց, մեկը Ալի Խամենեի խորհրդականի շուրթերով 28 սեպտեմբերի 16-ին հենց ինքը Խամենեին ասաց, որ հայերը պետք է դուրս գան օկուպացված տարածքներից եւ նաեւ այդ դավաճանական գործողություններից հետո մի քանի անգամ շնորհավորեց ադրբեջանցիներին պատմական մեծ հաղթանակի կապակցությամբ։ Սա ձեր Իրանը։ Նո ես գիտեցել եմ, որ Հայաստանի Հանրապետությունն է աշխարհի ամենամեծ կրկեսը բաց երկնքի տակ տարածքով ամենամեծ, բայց եթե այսպես շարունակվի, այդ առաջնությունը մեզանից կարող են խլել մեր պարսիկ եղբայրները։ Տրագիկոմեդիկ վիճակ այս տարածաշրջանում, որը երևի մեզանից անցել է մյուս պետություններին, հայերից անցել է մյուս պետություններին, վարակվել են մեր հարևանները։ Զանգեզուրի միջանցքի մասին խոսեցինք, հարգելի բարեկամներ, իշխանական պրոպագանդիստները մի հատ այսպես կարևոր հարց ունեն։ Երբ խոսում են մի մարդու, ով հավակնում է երկրի ղեկավարի պաշտոնին, ասում են, իսկ դուք կողմ եք Զանգեզուրի միջանցքին կամ Զանգեզուրի ճանապարհին կամ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետին։ Եվ խորհրդանշական դեմքով են ասում, եթե դու ասես ես դեմ եմ, նրանք ասեն, հələ ասա տեսնենք ոնց ես դու կառավարելու այդ ռիսկերը, եթե ասես կողմ եք, ահա վերջ դու դառնում ես ռուսական շպիոն եւ անպայման իրենք պիտի նշեն Ռուսաստանի վերահսկողությամբ ճանապարհի գործարկմանը կողմ ես թե դեմ, բայց աբսուրդը այստեղ այնտեղ է, որ այդ հարցեր տվողի ղեկավարն է ստորագրել նոյեմբերի 9-ի հաստատղթի 9-րդ կետի տակ։ Այս հարցեր տվողի ղեկավարն է, պատկերավոր ասած Պետրոսի ղեկավար Նիկոլ Փաշինյանն է, իսկ Նիկոլ Փաշինյանն է կամ Նիկոլ Փաշինյանն չէ, ասենք կառավարության աշխատակազմի ղեկավար, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, Պետրոս Ղազարյանի փաստացի ղեկավարն է ստորագրել այդ հանձնարարության տակ, այսինքն ռուսական վերահսկողությամբ ճանապարհի տակ, բայց եթե որևէ մեկը ասի, որ ինքը կողմ է ենթադրենք այդ ճանապարհին, ինքը դառնում է շպիոն։ Նիկոլը շպիոն չէ, Նիկոլին ենթարկվող այդ պրոպագանդիստները շպիոն չեն, եթե մեկը ասի Նիկոլի հանձնարարությունը ինքը կատարել, ինքը դառնում է շպիոն։ Տրագիկոմեդիկ իրավիճակ Հայաստանի Հանրապետությունում։ Իմիջիայլոց երբ խոսում եմ, այս ընթացքում նաև պիտի ասեմ, որ բոլորը գիտեք, որ Նախիջևանում շարունակվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի զինված ուժերի համատեղ զորավարժությունները։
նախաձեռնել է Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության վարչապետը 16-րդ վարչապետը, ով այս ընթացքում իրականացրել է եւ մանր հանցագործություններ, եւ բազմաթիվ մասշտաբային, միջազգային մասշտաբի հանցագործություններ, ուրեմն Սերժ Սարգսյանը ուզում է Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը խախտել է կառավարության ծրագիրը։ Հանճարեղ է, չէ՞, հարգելի բարեկամներ։ Հանճարեղ է։ Միջազգային մասշտաբի հանցագործին ուզում են հեռացնել, որովհետև կառավարության ծրագիրը խախտել է։ Ասենք մեկը ենթադրենք տեղափոխվենք այլ օրինակ բերեմ, հա, այլ դաշտ օրինակ բերեմ, ասենք կա մեկը ինչ որ մի քաղաքում կամ ինչ որ մի գյուղում, որը բազմաթիվ մարդկանց է սպանել, երեխաներ է առևանգել, մարդկանց է բռնաբարել եւ դրան այդ հանցագործին մեկը մի հատ մարզի դատախազ է գալիս եւ ձերբակալում է, որովհետեւ ինքը ալիմենտները օրինակ չի վճարում։ Այսպիսի մոտավորապես իրավիճակ է։ Կառավարության ծրագիր խախտելը, հարգելի Սերժ Սարգսյան, դու շատ լավ գիտես, որ դա խեր է։ Երևի այդպիսի կառավարություն չի եղել, որ ծրագիր չխախտի Հայաստանի Հանրապետությունը։ Մինչև ամեն անգամ որ կառավարությունները եւ նախագահները ինձ խոստումները բան են անում, հիմա կարող են ասել, այս կառավարության ծրագիրը խախտելով ինքը ճանաչել է Ադրբեջանի կազմում Արցախը, այդ կառավարությունների նախին ծրագրերը խախտելով Հայաստանի Հանրապետությունից արտագաղթել են 100,000-ավոր մարդիկ, որևէ կառավարություն եւ որևէ նախագահ պատասխանատվություն չի վերցրել իր ծրագրերը խախտվելու համար։ Այդ կառավարության ծրագրերը խախտելու համար է, որ մինչև հիմա Գյումրիում կան Գյումրին դեռ ազատված չի փլատակներից։ Այդ կառավարության ծրագրերը խախտելու հետևանքով է, որ 200,000-նոց Գյումրին դարձել է 70-80,000-նոց Գյումրի, որ դեռ հազարավոր մարդիկ ապրում են տնակների մեջ։ Նաև մի բան եմ ուզում ես համատեքստում ասել, ասենք լավ դու քո վարչապետի բոլոր տեխնացուները պիտի բանակում ծառայած չլինեն, ասենք վարչապետի տեխնացու Նիկոլ Փաշինյանը բանակում ծառայած չէր, Դավիթ Համբարձումյանը բանակում ծառայած չի։ Նաև հետաքրքիր կլիներ հարցնել այդ հանրապետական պրոպագանդիստներին, երբ դուք ասում եք Դավիթը հաղթել է Նիկոլեն եւ իր բարեկամները բան են արել, զրկանքներ են կրել այս ընթացքում, հետապնդման են ենթարկվել ապօրինի, ասեք այդ բարեկամների շրջանակների մեջ է մտնում նաև բանը Արշակ Հակոբյանը, Դավիթ Համբարձումյանի աները, հա, կնոջ հայրը նաև մտնում է այդ շրջանակների մեջ, կամ ինչպես ժողովուրդն է ասում Վովայի Արշակի նկատմամբ հետապնդումը, հա, ապօրինի հետապնդման է ենթարկվել Վովայի Արշակը Նիկոլ Փաշինյանի կողմից։ Հետաքրքիր է, էլի։ Նաև այս համատեքստում շատ հետաքրքիր է Հայաստան Դաշինքի падգամավորների բանը վարքը։ Ասում են առաջին իսկ օրվանից նրանք ասում են, որ սա այս գործընթացը Ռոբերտ Քոչարյանի դեմ է եւ ոչ առանց հիմքերի են ասում։ Բայց ասում են մենք ստորագրելու ենք այդ նախաձեռնության տակը, եթե ինչ որ բաներ տեղի ունենան։ Մի կողմից ասում են Ռոբերտ Քոչարյանի դեմ է, մյուս կողմից ասում են մենք ստորագրելու ենք։ Ասում են դուք չեք ստորագրել, չէ, ասում են մենք ստորագրելու ենք, ով է ասել որ չենք ստորագրելու։ Սա էլ է շատ զարմանալի էլի։ Ու նաև հետաքրքիր է այդտեղ մի падգամավոր կա, հենց այդ նախաձեռնությունը սկսվեց, սկսեցին ինչ որ падգամավորների մասին գրառումներ անել, հիմնականում Հայաստան Դաշինքի падգամավորների մասին գրառումներ են անում, էլի հետաքրքիր է Իշխան Զաքարյանի մասին գրառումներ երբ են սկսելու լինել։ Այնք Իշխան Զաքարյանը, ով այդ ցուցակով պատիվ ունեմ մտել է դարձել է բան падգամավոր Իշխան Զաքարյանի մասին պես շատ զարմանալի լրություն են պահում Հայաստանը Նիկոլից ազատողները։ Նաև կաթողիկոսի դեմ տեղի ունեցողը էլի տրագիկոմեդիկ այս տրամաբանության մեջ ընդամենը 3 շա առաջին օրը այն մարդիկ, ովքեր ամենահարգված արքեպիսկոպոսներից մեկի մասին ինչ ասես չէին գնում, հայոյանքներ, վիրավորանքներ, անեծքներ, հիմա փորձում են պաշտպանել կաթողիկոսին, ասում են Նիկոլը իրավունք չունի մտնելու եկեղեցական հարաբերությունների մեջ։ Ընդամենը այն մարդիկ 3 շա առաջ այն պլատֆորմներում, որտեղ կոչեր էին անում կաթողիկոսին, որպեսզի կարգալույց անեն ամենահարգված արքեպիսկոպոսներից մեկին, այդ բաները, պատդոննկները, այսօր ասում են Նիկոլը իրավունք չունի անելու այն, ինչ որ անում է։ Սա Հայաստանն է, սա տալդա Հայաստանն է։ Եվ նաև Նիկոլի բանն է, էլի, վերաբերմունքն է հետաքրքիր,
անձնավորություն, ով կուսակրոն քահանայի զավակին նշանակում է ազգային անվտանգության ծառայության տնօրեն, այդ անձնավորությունը եւ այդ ԱԱԾ տնօրենը հետաքննչական ինչ-որ մարմնի հետ ինքը ԱԱԾ-ից հետո դառնում է այլ իրավապահ մարմնի ղեկավար, աչքի ընկնում լկտիությամբ, այլանդակությամբ եւ խուժանությամբ։ Ընդհուպ միջև պարլամենտում իր կեցվածքը, հա դուք տեսել եք։ Բազմաթիվ հրապարակումներ կան, որ այս մարդը քաղմասներում խոշտանգել է, պատկերավոր ասած քաղմասներում մեղադրյալների է խոշտանգել, հա դրանից սկսած միջև պարլամենտում իր խուլիգանական վարքագիծը։ Եվ այդ անձնավորությունը լինելով կուսակրոն քահանայի զավակ, այդ անձնավորությունը նշանակել է այդ բարձր պաշտոնների Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ ասում է ինչ-որ մի ժամանակ, ասում է եպիսկոպոսները եւ արքեպիսկոպոսները խախտել են կուսակրոնության ուխտը եւ վեհարանը պետք է ազատել վեհապարից եւ հայ առաքելական եկեղեցին պետք է ազատվի այդ արքեպիսկոպոսներից ու եպիսկոպոսներից։ Բնականաբար նա սահանում է ունենալով նեղ անձնական շահեր եւ այդ ամենը չի վերաբերում այն եպիսկոպոսներին, արքեպիսկոպոսներին հաստատ, որոնք որ իր նկատմամբ լոյալություն են ունեցել, իսկ այդպիսի եպիսկոպոսներ ցավոք սրտի կան։ Սա, հարգելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետությունն է։ Ասենք տրագիկոմեդիկ վիճակ, կրկես բաց երկնքի տակ, Սերժ Սարգսյանը ասում էր մենք կրկեսի վերածելու հայրենիք չունենք, բայց բանից պարզվում է, որ մենք կրկեսի վերածելու հայրենիք ունենք եւ այս կրկեսային իրադարձությունների ժամանակ ցավալին այն է, որ մարդիկ տնավեր են դառնում, մարդիկ իրենց կյանքերն են կորցնում, այս ավանտյուրայի ընթացքում մարդիկ են սպանվում, դրա համար եմ ես ասում, որ հային պետք է փրկել հայի իշխանությունից։